Da. Sarcea? Caldea? Să. Nici arde, de ce să uită sac? Are ultim patru. Ești urmează, sor. Acum vă juca în cele jmotă. Când ați o achemi chit șutei hasăl. Când ați o parză, cum mă vor haram nu rafonele în endă. Ես ներս եմ մտնում այն պահին, որ Արամը շատ ուժեղ խփում է Ռաֆոյին։ Լուրջ։ Բա հետո։ Հետո պապան ահավոր ջղայնացել էր Արամին դուրս հանել սենյակից։ Այն լկստված աբուլիկն էլ էր այնտեղ անիմաստ ձայնը գլուխներ գցել։ Պապան ասաց գնա հետո կխոսենք։ Պատկերացնում ես Արամը ասում է տեղն էր Ռաֆոյիդ, հասնում էր իրան։ Սարջան, բայց դու ինչ ես տենց անհանգստանում, ես չեմ հասկանում։ Ինչ-ինչ, բայց Ռաֆոյին այդ մի հարվածը հաստատ հասնում էր։ Լավ, ախր հասկանում ես, հարցը այն չի, որ Ռաֆոյին հասնում էր, թե չէ։ Ես Ռաֆոյի համար չի, որ անհանգստանում եմ։ Արամը ապացուցեց սրանով, որ ինքը Ռաֆոյից ոչ մի բանով չի տարբերվում։ Այդ այնց ահավոր զայրացնում հասկանում ես։ Սարջան, հիշի միած շատ կարևոր բան, որ բոլոր տղամարդիկ նման են իրար։ Մեկը մի քիչ բռի, մեկը մի քիչ ավելի մեղմ, բայց իրականում նրանք բոլորն էլ նման են իրար։ Ու եթե քեզ թվում ա, որ Արամը Ռաֆոյից ինչ-որ բանով տարբերվում ա, չարաչար սխալվում է Սարջան, նրանց բոլորի բնազները լռում են նման։ Ախր տենց ճիշտ չի չելալ։ Սարջան, ճիշտ ու սխալ չկա, մենք բոլորս նման ենք իրար, հասկանում ես, ուղղակի ամեն մեկիս մոտ մի ձևով ա դա արտահայտվում ու չկա ճիշտ ու սխալի սահմանում, հասկանում ես։ Ես ուղղակի Արամից չէի սպասում։ Այ որ սպասեիր ու մտածեիր, որ Արամն էլ կարա իր հասակակիցների նման պահնեկած ժամանակ լինի ագրեսիվ, կռվարար, պատասխան տվող, այդ էս ծանր չէր տանի։ Հետո, Սարջան, դու Արամին ընդհանրապես չես էլ ճանաչում։ Քանի անգամ եք հանդիպել։ Դե նորմալ չենք էլ հանդիպել։ Դե տեսնում ես, Սարջան, դու ուղղակի նրան քո իդեալների մեջ այլ կերպ ես պատկերացրել, դրա համար էլ տենց ծանր ես ամեն ինչ տանում, ցավը տանեմ, չի կարելի տենց։ Ճիշտ ես, ինձ տվում էր ուրիշ ա ինքը։ Իսկապես ես իրեն չեմ ճանաչում։ Սարջան, ես քեզ մի հատ խորհուրդ կտամ, ուզում ես ընդունի, ուզում ես մի ընդունի, բայց ճիշտ կանես սկզբից այդ Արամին ճանաչես, ծանոթանաս հետ, նոր հետո որոշես, արժի հիասթափվել, թե չէ։ Չէ, ես ամեն ինչից հետո էլ հետ չեմ ուզում, ոչ ճանաչեմ, ոչ մենք։ Բայց սխալ ա դենց, Սարջան։ Բարև Արթուր։ Բարև Գարիկը։ Ո՞նց ես ախպեր։ Լավ եմ, լավ։ Արթուր ախպեր,
Արդուր չէ, աղբեր չէ, հետ ոնց է ստացվում, որ իր տղերքին մաստավկա է սանվարդել, հա? Ինչ? Բա մաստավկա չի ինչ է աղբել, տղերքի սկանչում ես մոտըտ ու չես ասում, թե ինչ է համար ես կանչել։ Գարիկ ես ինչ էր ես խոսում մարը։ Են ինչ որ մտացում եմ, աղբեր չէ, Ռաֆոյին ու Աբունին կանչում ես մոտըտ, հանդիպում են այդ լակոտին, հերիք չի են է այդ գյատեն են միա ձերներին ազատություն է տալի։ Գարիկ հելը հանգստացի ու խոսալուց առաջ մտացի ինչ էր ես խոսում։ Հայ աղբեր, բա ես ինչ մտացեմ, ես չեմ դու ես, ինչ մտացեմ ասա։ Լսի, մի նեղացնու, հա Գարիկ, ամեն ինչ կարայիր մտացեիր, մենակ էդ չէ, պաստավկեմ որ ես արա։ Ուրեմն քեզ թվում է, որ Ռաֆոն ու Աբուլը ինձ համար այնքան հարազատ չէ, որ ես կարայի տենց բան անեի, հա։ Լավ, իմ փոխարեն դու ինչ կմտածեիր, հա։ Լավ, այդ ամեն ինչ է հետ, ընդհանրապես ինչ է հետ։ Սենց է հետ, այդ արամը զանգեց ու խնդրեց, որ ես մի հատ հանդիպում կազմակերպեմ Ռաֆոյի ու Աբուլի հետ։ Հետո ու եկան, իրար տեսան, խոսացին, ամեն ինչ լավ էր, ձեր ձեռի տվեցին, ու մեկ էլ հանկարծ այդ արամը խփեց Ռաֆոյին։ Գարիկ, ես ինչ իմանայի, որ տենց ալիներ, ինչ իմանայի, հա։ Ախպեր, ես հիմա ինչ ասեմ, հա, տղերքը հիմա գժված ման են գալիս, ես հիմա ինչ անեմ։ Գիտես ինչ անես։ Ինչ? Դուք ու տղեկին հանգստացրու, որ հանկարծ ոչ մի հիմարություն չանեմ, իսկ ես դեռ հլա այդ լակոտի հետ կխոսեմ, գա։ Ուրեմն սենց ենք անում։ Արթուր, դու ես ես հարցը բարձրացրել, դու էլ պետք է փակես ապեր, ես տղերքին ամեն ինչ կանեմ, որ հեռու պահեմ ես պատմությունից, բայց դու ես հաշիվը, ամենց ես փակելու, որ հետո ոչ մեկի մտքով չանցնի նորից անդրադառնա սրան, եղավ։ Եղավ գար, ես ամեն ինչ կանեմ։ Հավ, այդ Արամի տանտեղը գիտես։ Չէ, Աբուլ, մենակ գյուղը գիտեմ, բայց տանտեղը չգիտեմ։ Դե որ հելնենք հասնեն գյուղ, ձեր չէլ մեկը չի մանա, կարանք իմանակ ու ուդյանում են։ Աբուլ, ինչ ես կարծում, արժի պապա ինչ լսենք հելնենք գնակնետերը, գյադու մեջ կփորից պապուկ զարքինք։ Հավ, իրա խփացի համար ինքը մտածում է, որ ինքը վրա է, բայց ինքը պիտի պատասխան տա իր արածի համար, 100% ճիշտ է, պիտի այդ հանկապեր։ Դե դավայ, հագնեմ իր ելնենք։ Դեռ լավ, այ հե մի սփաթես բասած, ես դե դրան ինչ եմ անելու ես։ Անջա։ Ո՞й փոլես, ես ի՞նչ ա։ Հեչ, մամջան, այդ մեքենայի դուռը լավ չէր բացում, մի քիչ թափով քաշեցի, սա խփեց երես ներես։ Բացի տեսնեմ։ Չէ, էլի մամջան, սա նորմալ է, ցավը տանը։ Լավ, ելնենք օգոջան։ Գնացինք։ Էս ու՞ս է ցեկոյքում։ Հեչ, մամջան, պապան ասել Ռաֆոյի հետ գործի եմ գնում։ Դա բարի Շուշանակ։ Շուշանակ։ Ցավը տանը։ Ոնկա։ Ռաֆի չի միրով ես կամ։
Եվո, շան, բարի օր։ Բարև, ոնց ես։ Հավեմ, դու ոնց ես։ Ինչ շատ վաղոց այք ես չեմ տեսել, ինչ կա չկա։ Գործերդ ոնց ա։ Ոնց գիտես։ Էլի գյուղի եկերացում ես։ Դե հա, բա էլուր պետք է լինեմ։ Դե ես իմ։ Դայրո ջան, հետդ շատ կարևոր ու լուրջ գործ ունեմ, դու պետք է ինձ օգնես։ Սովորացում էիր։ Հենց դա։ Ինչ ա պետք անել, ասա անեմ, դուր չէ։ Ուրեմն էսպես, պիտի գաս մեր գյուղը ու մի հատ հողակտոր առնես։ Ինչ կան։ Պիտի ասես, որ ուզում ես քաղաքից հեռու տուն կամ ամառանոց սարքես դրա համար, բայց կոնկրետ ցույց տված հողը պետք է առնես։ Ինչի համար։ Դե ասացի էլի, որ իբր թե ամառանոց կամ տուն ես սարքում։ Չէ, որ ասում եմ ինչի համար, դա նրա հետ են, թե ինչի համար այս ամեն ինչը։ Քեզ ա պետք, քո անունը արդ։ Լերո, դու գիտես, որ ես կյանքում ինձ ոչ մի բան պետք չի։ Արի կլինի հարցեր մի տուր ինձ։ Մենք կգաս գյուղ, կհետաքրքրվես, կոնկրետ կառնես այդ հողը, ես գումարը կտամ։